Կուսակրոն հոգևորականի համար երեխա ունենալու փաստի հայտ գալը, արդյոք սա ճակատագրական կլինի նրան որպես հոգևոր ծառայողի։ Նման հայտարարություն անելուց առաջ ապացույցներ են պետք։ Իհարկե։ Սկսենք այդտեղից, եթե չկա ապացույց, դա պարզապես մերկապարանոց հայտարարություններ են։ Եվ արդեն ապացույցից հետո նորից եմ ասում, եթե հարցը հասնում է կարգապահական հանձնաժողովի, նա իր որոշումը ներկայացնում է։ Չի բացառվում եւ հնարավոր է, որ քահանան մեղք գործի։ Բայց այլևս քահանայի մեղք գործելը չպետք է որևիցե մեկին հետաքրքրի, որովհետեւ իր մեղք գործելը իր եւ Աստծո միջեւ եղած հարաբերությունն է։ Փորձում ես Աստծո օծյալին նսեմացնել։ Այդ ու եթե դու Աստծո օծյալին նսեմացնում ես, այդ դու ոնց ես Աստծուն հավատում։ Ժողովուրդ ջան, մեր եկեղեցիներից կյանք է բխում, այդ կյանքը հավիտենականություն է ձեզ համար, յուրաքանչյուրիս համար ուղղակի չմոռանաք, չմոռանաք, որ դա ձեր եկեղեցին է։ Թեքյանը հրաշալի խոսքեր ունի. եկեղեցին հայկական ծննդավայրն է հոգվույս։